Ես դիմում եմ գրել սպասում եմ ակադեմիան։ Ինչու եք։ Որովհետև։ Որ նման հարց։ Ես պատկերացնում եմ ինձ այլտեղ։ Զուտ որ նման հարցը չպատասխանեք դրա համար։ Ես նման հարցերի այսինքն։ Ասացիք որ այդ հարցին չպատասխանեմ։ Չէ, որ դուք ձեր հարց եք տալիս, պատասխանում եմ ես ձեր հարցին։ Ինչի՞ համար եք դիմում գրել, չէ՞ ես դիմում եմ գրում, որտեվ ես ինձ տեսնում եմ մասնավոր սեկտորում։